Ուրեմն 2 տարի առաջ մենք որ եկանք ավագանի դարձանք, մեր խմբակցությունը առաջի բաներից որ ասեց, մեր քաղաքը համաշխարհային մակարդակի traffic engineer կարիք ունի։ Դուք ասեցիք, դուք չգիտեք դա ինչ է առաջին հերթին։ Հետո ասեցիք մենք տրանսպորտի վարչության պետ ունենք։ Ու հասկացանք այդ մարդը, Վազգեն Հարությունյանը, ձեր մասնագետը, 20 թվականին հետի տպած հոդվածով քրեական գործի մեջով է անցնում 771 միլիոն դրամ հափշտակելու համար Կարմիր գծերից, երբ այնտեղ ղեկավար աշխատում։ Այսինքն 2 միլիոն դոլար ուզեցիր հափշտակել, հետո 23 թվականին հետ էլի տպել է, որ հակակոռուպցիոն կոմիտեն 4 անշարժ գույքի բռնագանձում է դրել իր դեմ, որ 324 միլիոն դրամ կարժի, 140 հազար ԱՄՆ դոլար բռնագանձման գործ կա վրեն, 107 միլիոն դրամ էլի բռնագանձման գործ կա վրեն։ Այս մարդը մեր տրանսպորտի վարչության պետն է այսքան ժամանակ։ Հետո մի օր վարչապետը գնում է հեծանիվ է քշում, խցանում է լինում, ուզեմ հասկանամ, ինքն է ձեզ քաջալերել այս կենտրոնը ստեղծեք, համաձայնեցրեք վարչապետի հետ, թե ինքնուրույն որոշեք Անիվ 2 ստեղծեք։